Ես չգիտեմ, թե ինչ ավարտ կունենար ամեն ինչ, եթե չլիներ այս հերոսական արարքը։ Իմ հրաշքները կորուել էին 4 տարի առաջ, ու այն ինչ պարծվեց հետո, ցնցեց բոլորիս։ Երկու աղջիկներ անհետ կորել էին 4 տարի առաջ, մինչև որ հարևանությամբ գտնվող նկուղում ոստիկանական շունը չհաչաց։ 4 երկար տարի նրանց ապարդյուն փնտրում էին։ Ոչ մի հետք, ոչ մի հույս, միայն լռություն եւ ձյուն, որը ծածկել էր փոքրիկ քաղաքի փողոցները։ Բայց մի օր, երբ բոլորն արդեն գրեթե համակերպվել էին, գերմանական հովվաշունն իր հաչոցով խախտեց այդ լռությունը։ Նրա աչքերը վառվում էին վստահությամբ, որ հին դրան հետևում թաքնված է ճշմարտությունը, որը մարդիկ չէին ուզում կամ վախենում էին տեսնել։ Եվ այդ ճշմարտությունը կփոխի ամեն ինչ։ Ձմեռը Գյումրիում դաժան էր։ Ձյունը ծանր վերմակի պես նստել էր տների տանիքներին, թաքցնելով փողոցները եւ աշխարհը դարձնելով անverջ սառն ու լուռ։ Ոստիկանության մայոր Աննա Սարգսյանի համար սա հերթական բարեկային երեկոն էր։ Նա գիտեր, որ իր ծառայությունը մոտենում է ավարտին։ Ընդամենը 6 շաբաթից նա թոշակի էր անցնելու, բայց հոգում մնացել էր չկատարված մի պարտք։ 4 տարի առաջ երկու քույրերի, Անիի եւ Նարեի անհետացումը նրան հանգիստ չէր տալիս։ Կողքին, ուղևորի նստատեղին, նստած էր նրա հավատարիմ գործընկերը, բարոն անունով գերմանական հովվաշունը։ Ժամանակին նա ծառայել էր սահմանին, փրկեր զինվորների ականներից եւ հիմա նրա հոտառությունը բավական էր նույնիսկ վտանգի ստվերը զգալու համար։ Աննը շոյեց նրա ականջի հետևը։ Եվս մեկ գործ, բարեկամս, մենք պետք է այն ավարտին հասցնենք։ Բարոնը պատասխանեց ցածր ոռնոցով, կարծես հասկանում էր յուրաքանչյուր բառը։ Այդ երեկո թվում էր ոչ մի արտասովոր բան տեղի չէր ունենում։ Քաղաքն ապրում էր իր ձմեռային կյանքով։ Բնակիչները շտապում էին տուն, իսկ Աննան նորից հիշողության մեջ վերականգնում էր այն ճակատագրական գիշերվա մանրամասները, երբ աղջիկները անհետացան։ Նրանց տեսել էին կարմիր վերարկուներով հրապարակում, ձյան մեջ խաղալիս։ Դատարկություն։ Նա կանգնեցրեց մեքենան հին քարե եկեղեցու մոտ։ Քամին սառցե ասեղներով հարվածում էր դեմքին, երբ նրանք դուրս եկան։ Եվ հենց այստեղ բարոնը կտրուկ լարվեց։ Մազերը բիզ-բիզ կանգնեցին, ականջները սրվեցին, իսկ հայացքը հարվեց նկուղի կիսաքանդ դռանը։ Հաչոցը խլացրեց գիշերային լռությունը։ Աննան ճանաչում էր այդ ձայնը, նա երբեք չէր սխալվում։ Սիրտն ավելի արագ բաբախեց։ 4 տարվա մեջ առաջին անգամ օդում հույսի հոտ եկավ։ Աննան լապտերով լուսավորեց նկուղը։ Փտած տախտակներն ու ժանգոտ ծխնիներն այնպիսի տեսք ունեին, ասես դուռը տասնամյակներով չէր բացվել։ Բայց բարոնն անդրդվելի էր։ Նա ձգում էր կապը, թաթերով քերծում գետինն ու մռնչում, կարծես այդ դռան հետևում թաքնված էր 4 ձմեռների գաղտնիքը։ Հանգիստ, տղաս, շշուկով ասաց Աննան, բայց մատներն արդեն ինքնաբերաբար դիպան զենքի պատյանին։ Նա ուսով հրեց դուռը։ Ճռռոցը ազդեց նյարդերի վրա, քիթը լցվեց խոնավության եւ լքվածության հոտով։ Ներսում միայն աղբեր, հին արկղեր, կահույքի կտորներ, սարդոստային։ Բայց բարոնը նետվեց առաջ, դեպի տախտակներով լցված անկյունը։ Նա սկսեց փորել, ատամներով բռնելով փտած տախտակները։ Աննան իջավ կողքին ու քնելով ձեռքերով։ Եվ անկարծ մատների տակ փափուկ կտոր զգաց։ Նա հանեց մի փոքրիկ վարդագույն ձեռնոց։ Աշխարհը շուրջ բոլորը կարծես քարացավ։ Ձեռնոցը ճիշտ այնպիսին էր, ինչպիսին գործի լուսանկարներում։ Հենց այնպիսին, որ մայրը նվիրել էր դուստրերին ամանորի նախաշեմին։ Աննան զգաց, թե ինչպես են դողում իր ձեռքերը։ 4 տարի առանց որևէ հետքի, եւ ահա այն։ Բարոնը ցածր ոռնաց, սեղմվելով գտածոյին։ Նրա աչքերը նայում էին ուղիղ Աննայի հոգու մեջ։ Ես գտա։ Հիմա քո հերթն է գործը ավարտին հասցնել։ Աննան մի պահ փակեց աչքերը։ Նրան համակեց ծանր զգացողություն։ Հույսը վերադարձել էր, բայց նրա հետ միասին նաև վախը։ Եթե ձեռնոցն այստեղ է, ուրեմն աղջիկները մոտակայքում են եղել։
Գուցե նրանք դեռ այստեղ են ինչ-որ տեղ այս խավարի մեջ։ Աննան նստած էր բաժանմունքի իր սեղանի մոտ, հայացքը չկտրելով փոքրիկ ձեռնոցից, որն այժմ զգուշորեն դրված էր թափանցիկ փաթեթի մեջ։ Կտորի այդ փոքրիկ պատառիկը թվում էր կենդանի ապացույց այն բանի, որ իր ինտուիցիան եւ համառությունը իզուր չէին։ Սակայն նրա գործընկերը, կապիտան Վարդան Սեդրակյանը, թերահավատորեն տարուբերեց գլուխը։ Լսիր Աննա, այդ ձեռնոցը կարող է ցանկացած աղջկա պատկանել։ Արդեն 4 տարի է անցել։ Չի կարելի ոտքի հանել ամբողջ քաղաքը մի կտոր գործվածքի պատճառով։ Սա սովորական ձեռնոց չէ, պատասխանեց նա, սեղմելով բռունցքները։ Ես հարյուրավոր անգամներ տեսել եմ այն լուսանկարներում։ Երկորյակների մայրը ցույց է տվել դրանք նորից ու նորից, եւ բարոնը պատահաբար չէ, որ գտավ այն։ Շունը պառկած էր կողքին, դունչը դրած թաթերին, բայց նրա աչքերը ուշադիր հետևում էին տիրոջ յուրաքանչյուր շարժմանը։ Աննան գիտեր, որ նրա բնազդը երբեք չի դավաճանում։ Նա զգում էր այն, ինչը չէին կարող որսալ ոչ զեկույցները, ոչ էլ սառը ապացույցները։ Նույն երեկոյան նա դնաց Մարիամի, աղջիկների մոր մոտ։ Նա ապրում էր նույն տանը, քաղաքի ծայրամասում, կարծես ժամանակը նրա համար կան կերառել։ Աղջիկների սենյակում ամեն ինչ անձեռնմխելի էր մնացել։ Խաղալիքները կոկիկ դասավորված էին, մահճակալները հավաքված, իսկ խոհանոցի սեղանին դրված էր 3 բաժակ։ Մեկը իր համար, եւ երկուսը նրանց, ում նա սպասում էր։ Միթե ինչ-որ բան եք գտել։ Մարիամի աչքերը դողում էին հույսից։ Աննան մեկնեց ձեռնոցով փաթեթը։ Կինը մոտեցրեց այն դեմքին եւ արտասվեց։ Սա Նարեինն է։ Ես ինքս եմ գործել այս ձեռնոցները նրանց համար։ Արցունքները գլորվեցին նրա այտերով, եւ Աննան զգաց, թե ինչպես է պատասխանատվության ծանրությունն էլ ավելի ուժեղ ճնշում իր ուսերը։ Հաջորդ օրը նա բարոնի հետ վերադարձավ նկուղ։ Շունը նորից նետվեց դեպի այն պատը, որտեղ ավելի վաղ գտել էր ձեռնոցը։ Նրա քիթը հոտոտում էր քարե շարվածքը։ Նա թաթերով քերծում էր, մինչև դեմ առավ մի տախտակի, որի հետևից ինչ-որ խուլ արձագանք լսվեց։ Աննան ականջ դրեց։ Ձմեռային առավոտվա կատարյալ լռության մեջ լսվեց մի բարակ ձայն, ասես պատի հետևում ինչ-որ մեկը շարժվում էր կամ շնչում։ Սիրտը սկսեց արագ բաբախել։ Նա հետ քաշվեց եւ օգնական ուժ կանչեց։ Բայց սպասելը տանջալից էր։ Բարոնը այս ու այն կողմ էր նետվում, ավելի ուժեղ հաչում եւ կրծում տախտակները։ Նրա եռանդը հուսահատ էր, կարծես հասկանում էր, որ այդ արգելքի հետևում ճակատագիրն է, որը չի կարելի բաց թողնել։ Երբ գործընկերները ժամանեցին, տախտակը արագ հեռացրին։ Դրա հետևում բացվեց նեղ մի անցում, որը տանում էր դեպի մութ միջանցքի խորքը։ Խոնավության եւ ինչ-որ օտար բանի հոտը խփեց քթին։ Աննան միացրեց լապտերը եւ առաջինը ներս մտավ։ Բարոնը թայլում էր կողքով։ Միջանցքը սպասվածից ավելի երկար էր։ Պատերը շարված էին հին ավյուսից, իսկ հատակին երևում էին թարմ հետքեր, փոքրիկ մարդկային քայլեր եւ կողքին մեծ տղամարդու հետքեր։ Նրանք վերջերս են այստեղ եղել, շշնջաց Աննան։ Եվ այդ պահին բարոնը կտրուկ կանգ առավ, լարելով ամբողջ մարմինը։ Նրա ականջները որսացին մի ձայն, որը մարդիկ դեռ չէին լսում։ Հեռվում շրջադարձի հետևից արձագանքի պես լսվեց մանկական ձայն, ցածր, հազիվ լսելի, բայց իրական։ Աննան այնքան ուժեղ սեղմեց լապտերը, որ մատների հոդերը սպիտակեցին։ Նրա շնչառությունը ընդհատվեց։ 4 տարվա սպասում, անքուն գիշերներ, գործերի սառը արխիվներ։ Ամեն ինչ հանգեց այս պահին։ Նա նայեց բարոնին։ Ճանաչքերը վառվում էին վստահությամբ եւ նվիրվածությամբ։ Նա գիտեր, որ նրանք մոտ են։ Առաջնորդիր մեզ, բարեկամս, շշնջաց Աննան։ Եվ նրանք շարժվեցին առաջ դեպի խավարի սրտը, որտեղ ուր որը պետք է բացահայտվեր սարսափելի ճշմարտությունը։ Միջանցքը նրանց դուրս բերեց ընդարձակ ստորգետնյա տարածք։ Լապտերի լույսը սահում էր պատերի վրայով, բացահայտելով տարօրինակ մանրամասներ,
հին խաղալիքներ, գունաթափված կազմերով գրքեր, երկու փոքրիկ մահճակալներին կոկիկ ծալված վերմակներ։ Ամեն ինչ այնպիսի տեսք ուներ, կարծես մեկը հոգատարությամբ կահավորել էր երեխաների կացարանը։ Աննան քարացավ, զգալով, թե ինչպես սառնությունը անցավ մեջքով։ Բարոնը ցածր մռնչաց։ Նրա հայացքը կանգ առավ սկոչով պատին փակցված նկարների վրա։ Պարզ մանկական գծեր, տնակներ, արև, ամպեր, երկու աղջիկ, որոնք բռնել են միմյանց ձեռքը։ Նկարներից մեկում նրանց կողքին պատկերված էր մուգ մորուքով բարձրահասակ տղամարդ։ Մյուսում մեծ շուն, որը շատ նման էր բարոնին։ Աննան զգաց, թե ինչպես ներսում ամեն ինչ կծկվեց։ Այդ նկարները թարմ էին, աղջիկները ողջ են։ Նրանք այստեղ են եղել։ Նա գրպանից հանեց հեռախոսը և մի քանի լուսանկար արեց։ Հետո զգուշորեն շարունակեց առաջ շարժվել։ Ստորգետնյա սենյակի անկյունում հին պահարան էր դրված։ Բարոնը կտրուկ նետվեց դեպի այն, հաչաց և սկսեց ճամքրել դուռը։ Աննան հանեց զենքը և դանդաղ բացեց փեղկը։ Ներսում իրեր չկային, այլ նև անցում, որը տանում էր դեպի խորքը։ Ձայներն ավելի հստակ դարձան, շշուկ, մանկական ծիծաղ, իսկ հետո հասուն տղամարդու ձայն, խուլ և վստահ։ Մենք ընտրյալներ ենք, դրսում ոչինչ չկա, այստեղ մեր տունն է։ Աննան քարացավ, արյունը սառվեց երակներում։ Նա հասկանում էր, որ առջևում ճշմարտության պահն է։ Սենյակի խորքում, լուսավորված տասնյակ մոմերով, նստած էր մի մարդ, երկար մուգ հագուստով։ Նրա առջև ծնկի էին իջել մոտ 13 տարեկան երկու աղջիկ։ Նրանց մազերը երկար էին ու խճճված, դեմքերը գունատ, բայց աչքերը վառվում էին հավատի և հնազանդության տարօրինակ լույսով։ «Անին արե», շշնջաց Աննան։ Աղջիկները ցնցվեցին։ Նրանցից մեկը սեղմեց մյուսի ձեռքը և կպավ տղամարդուն։ Վերջինս բարձրացրեց գլուխը։ Նրա աչքերը սառն էին և լի ֆանատիկ համոզվածությամբ։ «Կորեք այստեղից», ասաց նա խուլ ձայնով։ «Այստեղ ստի համար տեղ չկա»։ Աննան մեկ քայլ առաջ արեց, փորձելով խոսել հանգիստ։ «Ես ոստիկան եմ։ Ես եկել եմ, որպեսզի աղջիկներին տուն վերադարձնեմ։ Նրանց մայրը սպասում է»։ Խոսքերը կարծես բախվեցին անտեսանելի պատի։ Աղջիկները սկսեցին դողալ։ Մեկը լաց եղավ, բայց մյուսը գոռաց. «Դու ստում ես»։ Հայրիկն ասել է, որ դրսում աշխարհը կործանվել է։ Աննա զգաց, թե ինչպես է սիրտը կտոր-կտոր լինում։ 4 տարի այդ մարդը նրանց սնել էր ստով, դարձնելով սեփական զառանցանքի գերիները։ Բարոնը մեկ քայլ առաջ արեց։ Նրա ներկայությունը փոխեց ամեն ինչ։ Աղջիկները ճանաչեցին նրան։ Նրանց նկարներում հենց նա էր պատկերված։ Նրանցից մեկը անվճռական դողալով մեկնեց ձեռքը։ «Սա այն շունն է, իմ երազներից», շշնջաց նա։ Աննան նկատեց մի փոքրիկ ճեղք ստիային պատի մեջ, որով նրանց շրջապատել էին։ Նա գիտեր, սա հնարավորություն է։ «Այո», մեղմ ասաց նա։ «Նրա անունը Բարոն է և նա գտավ ձեզ։ Նա եկել է, որ դուք տուն վերադառնաք»։ Տղամարդը ցատկեց տեղից։ Նրա աչքերը փայլեցին խելագարությամբ։ «Ոչ ոք նրանց չի տանի, նրանք իմ դուստրերն են»։ Նա մի քայլ արեց դեպի աղջիկները, բայց բարոնն այնքան բարձր ու սպառնալից մռնչաց, որ նա քարացավ։ Նկուղում մթնոլորտը լարվեց լարի պես։ Աննան հասկանում էր ցանկացած սխալ շարժում, և ամեն ինչ կփլուզվի։ Բայց այդ պահին, 4 տարվա մեջ առաջին անգամ, նա զգաց, որ ճշմարտությունն ավելի մոտ է, քան երբևէ։ Պահարանի դուռը ջռոցով բացվեց։ Նեղանցումը նրանց տարավ էլ ավելի խորը, գետնի տակ։ Օդը գնալով ծանրանում էր, բուրելով մոմերով և խոնավությամբ։ Բարոնը գնում էր առջևից։ Նրա քայլերը վստահ էին, բայց զգուշավոր։ Հերթական շրջադարձից հետո լույս վառվեց։ Բարեհատակին դրված էին տասնյակ մոմեր։ Դրանց կենտրոնում կանգնած էր նույն տղամարդը,
ում Աննոն տեսել էր ավելի վաղ։ Նրա աչքերը վառվում էին խելագարությամբ, իսկ կողքին երկու աղջիկներն էին։ Նրանք նստած էին հին գորգի վրա, բռնելով միմյանց ձեռքը։ Նրանց դեմքերը վախեցած էին, բայց միևնույն ժամանակ ասես շղթայված անտեսանելի կապանքներով։ Դուք չեք հասկանում, խոսեց տղամարդը։ Նրա ձայնը դողում էր, բայց դրա մեջ հնչում էր ֆանատիկ վստահություն։ Ես փրկել եմ նրանց աշխարհի կործանումից։ Դրսում ոչինչ չի մնացել, միայն ես, նրանց հայրը եւ պաշտպանը։ Դու խաբել ես նրանց, պնդեց Աննան։ Նրանց մայրը ողջ է, նա 4 տարի շարունակ ամեն օր սպասում է նրանց։ Դա սուտ է, ճչաց աղջիկներից մեկը, սեղմվելով տղամարդուն։ Հայրիկն ասել է, որ մայրիկը մահացել է։ Աննան զգաց, թե ինչպես է սիրտը կտոր լինում։ Այդ պահին բարոնը մեկ քայլ առաջ արեց։ Նրա աչքերը հանդիպեցին աղջիկներից մեկի հայացքին։ Նա քարացավ, իսկ հետո շշնջաց. Սա այն շունն է։ Ես նրան նկարել եմ։ Աննան իջեցրեց զենքը հասկանալով. այս պահին ուժը չի օգնի, միայն վստահությունը։ Նա մեր հրաշք բարոնն է։ Մեղմ ասաց նա։ Նա եկել է ձեզ հետևից, նա երբեք չի սխալվում։ Հանկարծ տղամարդը բռնեց կրծքավանդակը, երերաց եւ ընկավ ծնկների վրա։ Աղջիկները խուճապահար նետվեցին դեպի նա, հանեցին փոքրիկ պայուսակը եւ ճարպկորեն դուրս բերեցին ինսուլինով ներարկիչը։ Նրանց շարժումները վստահ էին, հղկված, կարծես նրանք դա անում էին ոչ առաջին անգամ։ Աննան ցնցված նայում էր։ Նրանք փրկում էին նրան, ով իրենց գերության մեջ էր պահում։ Տեսնում ես։ Ընդհատվող ձայնով գոռաց տղամարդը, երբ շնչառությունը մի փոքր կարգավորվեց։ Նրանք իմն են, նրանք ինձ են պետք։ Բայց բարոնը մռնչաց, կանգնելով նրա եւ աղջիկների մեջտեղում։ Նրա հզոր մարմինը փակում էր անցումը, իսկ աչքերը վառվում էին վճռականությամբ։ Աղջիկները սեղմվեցին իրար։ Նրանց հայացքներում տատանում հայտնվեց։ Առաջին ճեղքը ստիպատի վրա, Աննան մեկ քայլ մոտեցավ։ Ձեր մայրիկը ցավ է ապրում ամեն օր, բայց նա չի դադարել ձեզ սպասել։ Դուք չպետք է մնաք այստեղ, եկեք ինձ հետ։ Աղջիկները լվում էին։ Նրանց շնչառությունը անհավասար էր, ձեռքերը դողում էին, բայց հայացքում արդեն չկար այն վստահությունը, թե դրսում ամեն ինչ կործանված է։ Բարոնը մոտեցավ եւ զգուշորեն դունչը հպեց նրանցից մեկի ափին։ Նա լաց եղավ եւ ձեռքը հետ չքաշեց։ Այդ պահին Աննան հասկացավ, տունդարձի ճանապարհը նոր է սկսվում։ Երբ աղջիկներին դուրս բերեցին նկուղից, ձմեռային օդը հարվածեց նրանց դեմքին։ Նրանք կկոցեցին աչքերը ձյան սպիտակությունից, կարծես այն տեսնում էին առաջին անգամ։ Նարեն բռնել էր Անիի ձեռքը։ Երկուսն էլ դողում էին ոչ միայն ցրտից, այլև նոր աշխարհի հանդեպ վախից։ Աննան թայլում էր կողքով, պահելով լապտերը, իսկ առջևից գնում էր բարոնը։ Նրա պոչը բարձր էր, քայլը վստահ։ Նա կատարեց իր առաքելությունը։ Դրսում արդեն սպասում էին բժիշկներն ու ոստիկանները։ Մարիամը, աղջիկների մայրը, նետվեց առաջ, բայց կանգ առավ, վախենալով վախեցնել նրանց։ Արցունքները հոսում էին նրա դեմքով։ Նա շշնջում էր. Աղջիկներս իմ հրաշք աղջիկներ։ Անին ու Նարեն շփոթված նայում էին նրան։ Չափազանց շատ տարիներ էին անցել, չափազանց շատ սուտ էին նրանք լսել։ Բայց բարոնը, կարծես հասկանալով, մոտեցավ Մարիամին եւ գլուխը դրեց նրա ծնկներին։ Աղջիկները տեսան դա եւ առաջին անգամ մեկ քայլ արեցին ընդառաջ։ Նրանք չնետվեցին մոր գրկը, բայց թույլ տվեցին նրան բռնել իրենց ձեռքերը։ Աննայի համար դա նշան էր։ Վերականգնման երկար ճանապարհը նոր է սկսվում։ Բայց սարսափի պատի մեջ առաջին ճեղքն արդեն հայտնվել էր։ Տղամարդուն ձերբակալեցին, բայց աղջիկների սրտում նա դեռ մնում էր փրկիչ։ Աննան գիտեր, առջևում նրանց սպասում է ծանր բուժում, ամիսներով աշխատանք հոգեբանների հետ։ Բայց գլխավորն այն էր, որ նրանք ողջ էին։ Ավելի ուշ, նստած իր տանը,
Աննան նայում էր, թե ինչպես է բարոնը խաղաղ ննջում իր ոտքերի մոտ։ Նրա դնչին հանգստություն էր տիրում, բայց աչքերում դեռ ապրում էր տագնապը, հիշողությունն այն ամենի մասին, ինչ նա տեսել էր։ Աննան ձեռքով շոյեց նրա մազերը։ Մենք արեցինք դա, բարեկամս, դու գտար նրանց։ Բարոնը բարձրացրեց գլուխը և ցածր հպվեց նրա ափին։ Նրա հավատարմությունը վեր էր մարդկային վախերից։ Նրա բնազդն ավելի ուժեղ գտնվեց ուրիշի ստից ու խավարից։ Եվ այդ պահին Աննան հասկացավ, որ իսկական ուժը կոչումների կամ զենքի մեջ չէ, այլ նվիրվածության և սիրո, որը անհնար է կոտրել։